שנה בנה. Անկախության առաջին տարիներից կանգարած ճամբարները շարունակում են կրկին գործել մեր օրերում։ Տիզերնակ ճամբարի գործունեությունն իր հովանուն երկու առած Գուգարաց թեմի առաջնորդ հարանը գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի նախաձեռնությամբ հնարավորություն է ընձեռում ճամբարում ամառային հանգիստն անցկացնել Հայաստանի տարբեր մարզերի հարյուրավոր երեխաներ։ Ճամբարի աշխատանքը կշարունակվի մինչև օգոստոսի վերջ։ Ալավերդու քաղաքապետարանի և Valex Group-ի նախագահ Վալերի Մեզլումյանի հովանավորությամբ այս տարի Տիզերնակ ճամբարում հասցրել են հանգստանալ 150 երեխա 3 հերթափոխով։ Ալավերդուց եկած երեխաները հանգստացան գրունկ մասնաշենքում, այստեղ երեխաները ապահովված էին հարմարավետ կահավորված սենյակներով ու կոմունալ բոլոր հարմարություններով։ Վաղ առավոտից նրանց օրն սկսվում է շեփորի կանչով ու տողանով, որից հետո ճամբարականներն անցնում են օրվա ծրագրին։ Մարզական տարբեր խաղերը շաշկի, շախմատ, ֆուտբոլ, թենիսը առօրյային մի մասն են։ Ճամբարականների շոկ ամռան օրը զովացնում է ճամբարում գտնվող լողավազանը։ Այստեղ անցկացվում են նաև խաղ վիկտորինաներ, մրցույթներ, որոնց հաղթողները պարգևատրվում են նվերներով։ Ճամբարում ինձ շատ բան դուր եկավ եւ ես ձեռք բերեցի շատ ընկերներ։ Մանկավարժներ ինչ սովորեցին ճաշից առաջ և ճաշից հետո աղոթել և բարևել հոգևորականներին։ Շատ դուր եկավ Գուգարաց թեմի Տիզերնակ ճամբարում խոհանոցի ուտելիքները, սնունդը, մեր առաջնորդները, նաև շնորհակալություն ենք հայտնում Սրբազան հորը մեզ ամառային հանգստի համար։ Ինձ շատ է դուր գալի ճաշարանի բոլոր ուտելիքները։ Ես առաջ անգամ տեսնում եմ այսպիսի լավ նվաղախում, նրանք շատ լավ են նվագում։ Ինձ այստեղ բերելու համար շատ եմ շնորհակալություն հայտնում Ալավերդու քաղաքապետարանին և Սրբազանին։ Ճամբարականների հետ անցկացվում են նաև հոգևոր դասեր։ Հատուկ ուշադրություն է դարձվում երեխաների հետ տարվող ուսումնադաս ճերակչական աշխատանքներին, որի նպատակն է սերմանել երեխայի մեծ սեր դեպի հայրենիքն ու հայոց եկեղեցին։ Այս նպատակով ցուցադրվում են նաև գեղարվեստական ու փաստագրական ֆիլմեր։ Ծիծեռնակում երեխաները սնվում են օրական 4 անգամ և որպես կանոն մսամոթերքը, միրգն ու բանջարեղենը նրանց ամենօրյա սեղանի մասն են կազմում, իսկ ճաշի վերջում ներկաներն ամեն անգամ աղոթք են բարձրացնում առաստված։ Ճամբարում յուրաքանչյուր հերթափոխ ավարտվում է խարյուկահանդեսի արագությամբ, իսկ հրաժեշտը ինչպես միշտ տխուր է, բայց հաճելի տպավորություններով։ Դիվան Գուգարաց թեմ։